Հունվարիութին վաղ առավոտից Վեգայի վանաձորի մասնաճյուղը մարդաշատ էր։ Պատճառն ընկերության կողմից հայտարարված Սուպեր Դեկտեմբեր ակցիայի շրջանակներում խաղարկվող հերթական Մերսեդես Բենց մակնիշի ավտոմեքենան էր։ Խաղարկությանը մասնակցում էին այն գնորդներն, ովքեր նախապես գնումներ էին կատարել Վեգա ընկերության վանաձորի կամ Սպիտակի վաճառասրահներից, օգտվել ընկերության կողմից առաջարկվող ակցիաներից և ստացել խաղարկության տոմս։ Մինչ խաղարկությունը հաճախորդները գրանցվում և տոմսերը գցում էին թափանցիկ լոտոտրոնի մեջ, իսկ խաղարկությանը մասնակիցների թիվը հասավ 720-ի։ Ամանորի սպրինտ վիճակայունությունը շարունակվում է մինչև հունվարի 13-ը, և կատարելով գնումներ մինչև հունվարի 13-ը հաճախորդները կարող են օգտվել վիճակայունից և շահել զեղչեր մինչև 100% և հազարավոր արժեքավոր նվերներ։ Վանաձորում այս անգամ գրանցվողների քանակը ավելի շատ է, քան նախորդ խաղարկությանը։ Նշեմ, որ մոտ 1 ամսվա ընթացքում Վանաձորում արդեն երկրորդ ավտոմեքենան է խաղարկվում։ Բացի ավտոմեքենան, խաղարկվում էին նաև այլ արժեքավոր նվերներ՝ հեռուստացույց, պլանշետ, տաքացուցիչ, փոշեկուլ, սմարթֆոն և այլն։ Իսկ խաղարկվող ապրանքների երջանիկ տերերն ընտրվում էին երեխաների թեթև ձեռքով։ Դեկտեմբեր ամսին գնել էինք Սառնարան և հիմա շահեցինք լուսանշական ապարատ։ Գազօջախ եմ գնել ամսի 20-ին։ Իսկ օրվա ամենաերջանիկը խաղարկվող 11-րդ Մերսեդես ավտոմեքենայի տերն էր՝ Մեծ Բառնի համայնքի բնակիչ Վարազդատ Գասոյանը։ Վարազդատ Վահանի ազգանունը Գասոյան։ Գասոյան Վարազդատ Վահանի, դուք շահեցիք Մերսեդես մարտիշի ավտոմեքենա։ Ես իմ մխորի շնորհակալություն եմ հայտնում Վեգախանութի աշխատակազմից, որը սքանչելի մեքենան կարողացա ես շահել։ Օրվա երկրորդ կեսին, ինչպես բազում արժեքավոր նվերներ, այնպես էլ հաջորդ 12-րդ Մերսեդեսը շահելու հնարավորություն ունեցան արդեն Տաշիրի վաճառասրահից գնումներ կատարած հաճախորդները։ Այստեղ խաղարկությանը մասնակցելու համար նախապես գրանցվել էր 310 գնորդ։ Իսկ խաղարկության ընթացքում Մերսեդեսի երջանիկ տերը դարձավ Ստեփանավան քաղաքի բնակչուհի Իրինա Բագիևան։ Բագիևա, Իրինա, Կարենի, դուք եք, նորավորում եմ ձեզ, դուք շահեցիք Մերսեդես մատուշի ավտոմեքենա։ Վիշապատ առաջ Վեգայի տաշեր մասնաճյուղից գնել ենք սպաս լվանալու մեքենա ու տենց շահեցինք, չենք սպասում։ Եթե դուք ևս ցանկանում եք ունենալ նոր ավտոմեքենա, ապա շտապեք գնումներ կատարել Վեգայի ցանկացած վաճառասրահից։ Վանաձորում և Տաշիրում գտնվող Վեգա խանութ-սրահներում հաջորդ ավտոմեքենաները կխաղարկվեն ապրիլ ամսին, որին մասնակցելու համար պարզապես պետք է գնումներ կատարել Վեգա խանութներից։ Տաթևիկ Ղազարյան, Արամ Գոգչյան։